Մեծահասակների կրթության եւ բանավոր պատմությունների ավան Դահայ թուրքական համաձայնության ծրագրի շրջանակներում այսօր Նինոց Մինդայի վարչության շենքում կայացավ խոսելով միմյանց հետ եւ մի քանի այլ գրքերի շնորհանդեսը, որը ներկայացրեց հեղինակներից Մաթիս Քլինգերբերգը։ Այս ծրագիրը իր գործունեությունը ծավալել է դեր 2009 թվականից Գերմանիայի ժողովրդական բարձրագույն դիպլոմատների միության միջազգային համագործակցության ինստիտուտի եւ ազգաբանական հետազոտությունների հայկական կենտրոնի հազարաշենք կազմակերպության կողմից, որը ֆինանսավորվել է Գերմանիայի արտաքին գործոստ նախարարության կողմից։ Ծրագրի հիմնական նպատակն է նպաստել այս տարածաշրջանի համաձայնության գործընթացը նախաձեռնելով պատմության պրոֆեսիոնալ հետազոտությունների միջև բաց երկխոսություն։ Տեսանյութի մանրամասնությունը կներկայացնենք առաջիկա թողարկումների ընթացքում։ Նիգա նազի վայցա պանգլիսկի acting together, նու դիստ վացավ միեսնի սկաժեմ, ի թամ ռազնի ավտորի ես, թամ լուդի իս թուրցի պիսալի, թամ լուդի իս ամինյա, թամ նեմսը դաժը բիլի, յա ուժս կզայջ թամ թուժը ուչիմ պամագլի, լուդի իս գուրոտ կլնը, իս գերմանի, ու նիչ ես ժորնալ, նազի վայշի վրո, էտա ռատ ինտերեսնա, ի անիս աստավալի, անիս դելալի դիզայն, и так далее. Но там очень много разные авторы из двух сторон, но тоже из Германии. И сколько лет вы работали? Мы работали, ну вот на этом книге мы работали, ну, полтора года, но там разные книги были, и проект уже продолжится 9 лет сейчас. Да, и это последний выпуск, скажем, этого проекта, и сейчас это тоже конец проекта, вот эта книга. Это не книга, это больше журнал, вы видите, это очень современный, например, здесь интересный статья о Вильна Верна. На английском и на армянском? Нет, это на английском, на армянском и на турецком, да. Это на трех языках. Но, конечно, если это же конфликт, скажем, между Турцией и Арменией, и люди, конечно, они каждое слово здесь обсудили, скажем, по отдельному, по одному, да, и сказали, нет, это слово не хочу, можно вот это поменять, нет, это я не хочу изменить. Ладно, вот такая дискуссия очень долго была, да, потому что мы хотели, что они совместно решают, какой текст. Не что армяне пишут и турки пишут, и потом совместно только будет в одном книге, но они совместно писали эти статьи. И тогда согласоваться, как сказать, каждое слово. Это был очень тяжелый процесс.